Բարևս բարեկամներ։ Եթերում է Ամերիկայի ձայնը։ Ողջունում ենք ձեզ մեր Վաշինգտոնյան տաղավարից։ Ձեզ հետ է Արամ Ավետիսյան։ Այսօրվա մեր թողարկումը կսկսենք կոմիքսների շուկայի մասին մեր պատրաստած տեսանյութով։ Կոմիքսները կամ ծաղրաշարերը գնալով ավելու, ավելի ու ավելի հանդրաճանաչ են դառնում, եւ դրանում իհարկե փոխրճե Հոլիվուդի դերը, որը կոմիքսների բազմատիպ հերոսներին վերածել է համաշխարհային համբավ ունեցող կերպարների։ Iron Man, Hulk, Spider-Man, Catwoman, Batman եւ այլ աստղային կերպարներ ծնունդ են առնում տարբեր շրջաններում հարաբերակված ցաղրաշարերից։ Այս տարի կոմիքսի հազարավոր սիրահարներ միավորվել են Մումբայի կոմիքսների համաժողովին, որ 165 կոմիքս գրքերի հեղինակները ներկայացնում են նաև այլ տիպի ապրանքատեսակներ։ Կոմիքսների վաճառքը մեծացել է շնորհիվ կոմիքս ֆիլմերի, որոնց տարեկան բյուջեն մի քանի միլիարդ դոլար է կազմում։ Արվեստագետ Նորման Սթյուարտը ով աշխատել է Վաշինգտոնում Marvel Comics-ի համար, ասում է, որ համացանցի ու թվային մեդիայի հաշվին կոմիքսների շուկան ընդլայնվել է։ Ճապոնիան իհարկե շուկայի առաջատարներից է արևելքում, Վ պագիր կոմիքսները եւս մեծ տարածում ունեն այսօր աշխարում կոմիքսների շուկան դինամիկ աճ է գրանցում համացանցի միջոցով որը այս արվեստող զբաղվողների եւ սիրահարների համար նոր հնարավորություններ է ստեղծում օրինակ ֆրիայի հայելի կոմիքսի գրխավոր հերոսուհին պատում է իր բռնաբարության պատմությունը եւ լույս սփրում կանանց դեմ բնությունների մասին իսկ այժմ եւ երևակայական աշխարհի տեղափոխվենք իրականություն որը ոսակայն տարիներ առաջ կարող էր թվալ հեքիաթ խոսքը ռոբոտների մասին ով կմտածեր, որ ֆանտաստիկ կինոֆիլմերում հաճախ հանդիպող ռոբոտները կփոխարինեն իրական մարդկացի եւ այնល որտեղ խոհանոցում դիտենք տեսանյութը 2017 թվականից Moly Robotics ընկերությունը կսկսեց արտադրել առաջին ավտոմատացված խոհանոցները, որտեղ այլևս խոհարարի կարիք չի լինի։ Գազօջախի վերևում հարմարեցված ռոբոտ խոհարարի ձերքերը բազմաֆունկցիոնալ են։ Ընդհանուրը 4 խոհանոցային ողանոցային պարագաներ՝ գածსა եւ լվացարանը բավական են, որ ռոբոտ խոհարարը անցնի աշխատանքի։ Սակայն կարևոր դեր ունի նաև պատին հարմարեցված համակարքիչը, որը համացանցից ընտրում է աշխարի լվացող խոհարարների ճաշացանկը։ Այնուհետև էկրանին հայտնվում հետ ու տածվում է իրական ռոբոտ խոհարարին։ Molly Robotics-ի տնորանի խոսքով ռոբոտ խոհարարը ավելի մոտ է պատրաստում Warpette խոհարարների շարժացանկերը, քան դա կարող են անել իրական խոհարարները։ Այս խոհանոցները կարժենան մոտավորապես 75000 ԱՄՆ դոլար։ Եթե տեխնիկական առաքինցի արդյունքում ռոբոտների գիրառումը դառնա սովորական մարկային կենսակերպի մաս, ապա անրաժեշտ է ներելու մտածել այդ սարկերը սնող էներգետիկ աշխարհների մեծացման մասին։ Համաշխարհային գիտական միտքը շարունակում է էներգիայի հավելյալ աղբյուրներ որոնել, իսկ Թայվանում ձեռնամուխ են ելել այդ նպատակով օգտագործել օվկիանոսը։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Ինչ ընդհանրություն ունեն օվկիանոսի հոսանքը եւ էլեկտրական հոսանքը։ Մեկ անհրաժեշտ է մի ստացման համար։ Արավելյան Թայվանում գիտնականները նոր գեներատոր են ստեղծել, որը աշխատում է օվկեանոսից ստացվող հոսանքով։ Պրոֆեսոր Չանգ Յանգլինը ասում է, որ 7 տարի տևած հետազոտության արդյունքում իրենց հաջողվել է 26.21 կիլូវատ էլեկտրականության հոսանք ստանալ ճնջին հզորության օվկեանոսային հոսանքով։ Պրոֆեսորինը պատակտել է կամ ու էներգիային, མ་ն էլ ընտրանքային էներգիայի կայաններ հիմնել, բայց օվկեանոսում։ Աلیکների կինետիկ էներգիան փոխակերպվում է մեխանիկական էներգիայի եւ շարունակական հոսանք արտադրում աս ไต้หวันի էլեկտրականացյան 16%-ը ստանում են ատոմակայաններից։ Պրոֆեսորի ցանկությունն է, որ սա շուտով փոխարինվի օվկեանոսից ստացված հոսանքով։ Նա ցրագրում է ไต้หวันի արևելյան ափի երկայնքով առնվազն 12 օվկեանոսի հոսանքով աշխատող գեներատոր տեղադրել։ Շարունակենք շոռջակային միջավայրի թեման։ Ի տարբերություն մեզ, Flir Systems ընկերության infracarmir տեսախցիկները կարողանում են ֆիքսել շոռջակային միջավայրի աղտոտվածությունը։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Սովորական լոնդոնյան այս ավտոբուսը ինֆրա կարմիր տեսախցիկով այլ պատկեր է ցույց տալիս։ Անզենաչքը չի նկատում օդի աxtատվածությունը, որը ֆիքսում է ինֆրա կարմիր տեսախցիկը։ Անդրեզեն Մաստերի Ֆլիսի Սիստեմզ ընկերության հատուկ տեսախցիկները կարողանում են նկարահանել օդում աxtատական գազի քանակը։ Նրա խոսքերով այս տեսախցիկները կարողանում են նկարահանել անտեսանելիին։ King's College-ի պրոֆեսորը գտնում է, որ սա կոգնի մարկանց տեսնել այն թունավոր արտանետումները, որը մարդիկ առհասարակ չեն նկատում։ Այս բանին միևն հանարախոսների միջոցով բայց եթե տեխնոլոգիաները զարգանան ժամանակի ընթացքում դա արկը լինի հնարավոր առողջապահության համաշխարային կազմակերպության տվյալներով 8-ի աճ դվածությունը միլիոնավոր մարդկանց վաղաժամ մահվան պատճառը հանդիսանում այսօրվա համար նախատեսել ենք այս ցանը եթերում էր ամեր ամերիկայի ձայնը վաշինգտոնից ձես հետ էր արամավետիսյանը մաղթում ենք բարձր տրամադրություն եւ ուրախոր բարինն Ձեզ բարեկաններ